Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում էր Հայաստանի քաղաքացիներին, Արցախի քաղաքացիներին ներառել Ուկրաինայի դեմ տարվող պատերազմին։ Մենք բոլորս էլ հիշում ենք, որ 2020 թվականի պատերազմի պարտությունից հետո տարածվեց տեղեկատվություն այն մասին, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ են դառնալու Արցախի քաղաքացիները եւ Հայաստանի քաղաքացիների համար էլ հեշտացվել է Ռուսաստանի քաղաքացի դառնալու պրոցեսը, այսինքն Ռուսաստանի իշխանությունները իրենց քաղաքացիությունն էին տրամադրում հայերին բավականին հեշտ, ինչու, որովհետև պարզ էր դառնում հետո արդեն, որ իրենք կարող էին հանգիստ տվյալ մարդկանց տանել դեպի Ուկրաինա պատերազմելու։ Ռուսաստանի Դաշնության այսօրվա օրենքով, որը Պուտինն է ընդունել, երկ քաղաքացիները եւս ունակ են մեկնել Ռուսաստանի համար կռվելու, այսինքն այդ թվում նաեւ այն քաղաքացիների համար է սա նշանակում, որ 20 թվականի պատերազմից հետո Հայաստանից փախել են դեպի Ռուսաստան կամ միջև պատերազմն են փախել եւ այնտեղ միանգամից ձևակերպել են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն, դարձել են այնտեղի քաղաքացի եւ բնականաբար դու հանձնվել ես կոպիտ ասված այդ երկրին, դու պետքա պահպանես այդ երկրի օրենքներ եւ կռիվ տաս այդ երկրի համար։ Սա Ռուսաստանի Դաշնության մասին չէ միայն, օրինակ Հայաստանի Հանրապետությունում էլ կան օտար երկրյա քաղաքացիներ, ովքեր հայ չեն, բայց ունեն Հայաստանի անձնագրեր, նրանց եւս վերաբերվում է Հայաստանի համար կռիվ տալը հարկ եղած դեպքում։ Այսօր տասնյակ հազարավոր ռուսներ, նույնիսկ կարելի ասել 100 հազարավոր ռուսներ պայքարում են ծանոթ ձեռք բերելով, գումար խաղացնելով, որպեսզի հեշտացված կարգով ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Նախ, որ իրենց կյանքը կրկին ազատ լինի, որովհետև ռուսական քաղաքացիությամբ իրենք, եթե IT ոլորտի աշխատողներ են, Ամերիկայի եւ Եվրոպայի հետ դժվար կլինի աշխատել, եթե փայլուն մասնագետներ չլինեն եւ Ամերիկան ու Եվրոպան նրանց եթե չընդունի, ապա այլոք չկարողանան նրանց տեղը փոխարինել։ Հիմա նրանք ընդունում են Հայաստանի քաղաքացիություն, դառնում են Հայաստանի քաղաքացի, այն դեպքում, որ 7 միլիոն հայ գտնվում է Հայաստանից դուրս եւ այլ երկրի քաղաքացիություն ունի, ռուսները պայքարում են, որ Հայաստանի քաղաքացի դառնան, սա էլ հետաքրքիր իարքեմ։ Հայաստանի համար հիմա շատ կարեւոր է երկիր վերադարձող հայերը, որը ցավոք սրտի ընդհանրապես չկա կամ կան հարկադրված պատճառներով, ցանկություն ունեցողները շատ քիչ են կամ չկան, գնացողների թիվը բավականին մեծ է։ Տեսնելով թե ինչ է կատարվում դեսպանատների դռների առջև, ինչպես են մարդիկ օրեկան հարուրներով հերթ են կանգնում, մարդիկ, որպիսի ստանան դեսպանատներից վիզաներ ու կարողանան լքել Հայաստան, տուրիստական վիզաներով գնում են օտար երկրներ ու այնտեղ հանձնվում են, ասելով, որ իրենց նկատմամբ իրենց սեփական երկրում քաղաքական հետապնդում են իրականացնում եւ իրենք ունեն կյանքի վտանգ։ Իհարկե խափում են 99%-ը միայն դրա համար, որ կարողանան տվյալ երկրներում ստանան քաղաքական ապաստան։ Հայաստանը լքելը իհարկե հեշտ է, նույնիսկ վաճառում են Հայաստանում իրենց տները, հետո ասում են Հայաստանում տներ են ձեռք բերել թուրքերը կամ այլ արաբներ եւ այլն, ու այս ամեն ինչ ասում են մարդիկ, ովքեր այդ տները վաճառել են այդ թուրքերին։ Տներ վաճառողները լինելու են հայեր, եթե նրանք վաճառեն, բնականաբար նրանք էլ գնելու են։ Այս վարքյաններին հրատապ տեղեկատվություն սաղմանից ադրբեջանական կողմը Սյունիքի գյուղերից մեկից գերեվարել է հայ բնակչի։ Տվյալ առևանգումը իհարկե ադրբեջանական դիվերսիոն գործողության հերթական ապացույցն է, որ Ադրբեջանը սկսել է դիվերսիա իրականացնելով սադրել Հայաստանին։ Նաև հաշվի չառնելով հետևյալը, որ եվրոպացի դիտորդական խմբերը գտնվում են Հայաստանում եւ դա կարող է
վատ անդրադառնալ ադրբեջանական իշխանությունների համար։ Բանակցություններում իհարկե Ադրբեջանը շարունակում է պնդել հետևյալը, որ եթե Հայաստանը ուզում է ապրել, ապա Ադրբեջանին պետք է հանձնի ամբողջ Ղարաբաղը, ճանաչելով Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Հայաստանը չգիտենք դա կանի թե չի անի, որովհետև այսօրվա իշխանություններից ամենայն դեպս ամեն ինչ սպասելի է, թե լավ առումով, թե վատ առումով կարողա լավ բան անեն, որը լինի անսպասելի, կարողա վատ բան անեն, որը ևս լինի անսպասելի։ Լաչինում իրավիճակը լարված է, Սյունիքում իրավիճակը լարված է, և չի բացառվում, որ Ադրբեջանը հերթական դիվերսիան իրականացնի Լեռնային Ղարաբաղում, Ադրբեջանի համար հիմա շատ կարևոր է, որպեսզի սպառնալիքի լեզուն Լեռնային Ղարաբաղում շարունակի գործադրել, ճանապարհը փակեց, Ղարաբաղցուն թողեց սովի մեջ, հիմա էլ ուզում է արդեն սպանությունների շարք իրագործելով վախի մթնոլորտը տարածի Լեռնային Ղարաբաղում, ու մարդիկ չկարողանան Լեռնային Ղարաբաղում իրենց կյանքով ապրել։ Ադրբեջանը նաև հայտարարում է Ռուսաստանի խաղաղապահ զորախմբին, Ռուսաստանի իշխանություններին, ինչու, որովհետև Ադրբեջանը իր գործողություններով Ղարաբաղցուն ցույց է տալիս, որ ռուս խաղաղապահը ոչինչ է, Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցը չէ, այլապես Ադրբեջանի գործողությունները կլիներ նրանց համար դատապարտելի, ամենամինիմալ բանը, որ կարող են անել, գոնե դատապարտելն է, իսկ իրենց պարտականությունը, որը պետք է իրենք կատարեն փայլուն, դա այնտեղ Ղարաբաղում անվտանգության իրական ապահովումն է, որ չլինի զոհ, չլինի գերի, ադրբեջանական զինված ուժերը իրենց տեղում և դիրքում մնան, այլ ոչ թե ներթափանցեն բնակելի շրջաններ և ոստիկանության անդամներին սպանեն։ Սա արդեն լուրջ խնդիր է մեր դաշնակցի հետ, դաշնակից էլ կարելի է արգե չասել, որովհետև ուր այդտեղ դաշնակից։ Հայաստանը չունի դաշնակից պետություններ, թե դա գալիս է Հայաստանից, Հայաստանի վարած քաղաքականությունից, և թե նաև Հայաստանի իրենից ոչինչ չներկայացնելուց, այսինքն մենք չունենք ոչ մի բան աշխարհին տալու, դրա համար մեր հետևից չեն ընկնում։ Ադրբեջանը ունի փող, նավթ, Ադրբեջանը կարողանում է կաշառել եվրոպացի պատգամավորներին, և այդպես Ադրբեջանը կարողանում է ամեն ինչ անել, իսկ Հայաստանը արդարության ճանապարհով է փորձում շարժվել, բայց այդ ամեն ինչը